Մենք աշխատում ենք իրենց հետ, որպես իրենք հասկանան, իրավիճակը հասկանան, որ պետք է վեր բարձրանալ, հա, այդ անձնական խնդիրներից, ուզերից եւ այլն, եւ բարձրացնել եւ պահանջել միայն ամենակարևոր ընդհանուր հարցերի պատասխանը եւ այդ հարցերի լուծումը։ Բայց դե կարծում եմ դա հիմա մենք սպասում ենք, որպեսի մարդ իրավունքների պաշտպանի մոտ փոքր խումբ է գնացել, իրենք գան, կարծում եմ, որ այստեղից կշարժվենք պաշտպանության նախարարություն, որովհետև որոշակի հարցեր կան էլի ճշգրտելու, այնտեղ կորոշենք ըստ այդմ, թե մեզ կընդունեն, ով կընդունի, նորից հարցերը կհամակարգենք, այսինքն մեր շփումը շարունակական պիտի լինի, այնպես չպիտի լինի, որ մենք գնանք նստենք տանը եւ այստեղից այնտեղից բաներ լսենք։ Սակայն կարող ենք արձանագրել, որ այս ընթացքում ձեր ներկայացրած բառերը մարդու դեր։ Այո, կարող ենք արձանագրել ամենակարևորը եւ ամենաառաջինը, որ դեկտեմբերի 1-ից արդեն երեխաները արձակուրդներ են ունենալու եւ բոլորը ունենալու են այդ արձակուրդները եւ գալու են, դա ամենակարևորն է։ Երկրորդը, որ ինչպես նշեցի, քննարկվում են միջոցառումներ, որպեսզի հնարավոր լինի պատերազմած երեխաներին փոխարինել, որպեսզի երեխաները շարունակեն ծառայությունը ՀՀ-ում, եւ երրորդը Բերձորի անվտանգության հարցը, որը նույնպես շատ կարևոր է, ամենակարևոր հարցն է թերևս մեր համար, այդ ճանապարհի անվտանգության հարցը։